Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստուծո որդիներ պիտի կոչվեն։ Այս Երանին, որ թվով 7-րդն է, այլևս չի խոստանում որևէ պարգև, ինչպես նախորդները, այլ հաստատում է, որ խաղաղարարները կոչվելու են Աստուծո որդիներ։ Սա ինքնին վկայում է, որ այս Երանին հայտնում է մի բարձրագույն պարգևի մասին, որ իր մեջ ամբողջացնում է նախորդ Երանիների խոստումները, քանզի մարդու համար չկա ավելի մեծ կոչում, քան Աստուծո որդի լինելը։ Խաղաղությունը ամենասուրբ երրորդության անձերի փոխհարաբերության և Աստուծո բնության էական հատկանիշն է։ Աստվածային խաղաղությունն ուներ նաև իր արտապատկերն առաջագործության մեջ, որը խախտվեց չարի խրովությամբ, նախ իմանալի աշխարհում, ապա ներմուծվեց զգալի աշխարհ մարդու կամքով։ Մարդկային բնությունը կորցրեց աստվածապարգև խաղաղությունը և լցվեց խրովությամբ և թշնամությամբ։ Քրիստոսով խաղաղություն է հաստատվում երկնքի և երկրի մեջ։ Մարդը ոչ միայն վերստանում է կորցրած խաղաղությունը, այլ նաև հաստատվում աստվածային խաղաղության մեջ, որն անհասանելի էր առաջին առարջության համար։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է. «Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ես չեմ տալիս ձեզ այնպես, ինչպես այս աշխարհն է տալիս»։ Այդ խաղաղությունը վեր է ամեն տեսակ մարդկային մտքից և իմացումից։ Ոչ ոք չի կարող փոխանցել խաղաղությունը մեկ ուրիշին, եթե մեկը չունի այն, և խաղաղարարները նրանք են, ովքեր ոչ միայն հաղորդակից են այս բարձրագույն աստվածային շնորին, այլ նաև նրա կենդանի կրողներն ու բաշխողներն են։ Այսպիսինները կոչվում են Աստուծո որդիներ, որովհետև նրանք դարձել են կենդանի մասնակիցները աստվածային առաջագործության և մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկագործության։ Խաղաղարարը Քրիստոսի պատկերն ու ներկայությունն է այս աշխարհում։ Նա դարձել է աստվածանման և աստվածային իրականության փոխանցող։ Նախ նրա մեջ խաղաղություն է հաստատված, այսինքն ծառայական մարմինը ենթարկվում է իշխանական հոգուն և հոգու ցանկական և ցասմնական ոլորտները կառավարվում են բանականի կողմից։ Երկրորդ, նրա հետ շփվելիս և հաղորդակցվելիս մարդկանց հոգիները խաղաղվում են մեղքի խրովությունից և համակվում հոգևոր կյանքի բաղձանքով։ Մարդիկը սկսում են ներել ու սիրել միմյանց և այլ հոգևոր բարիքներ գործել։ Քրիստոսի փրկագործությամբ երկրի վրա հաստատվել է նրա թագավորությունը, Սուրբ Եկեղեցին։ Ամեն օր Եկեղեցում բաշխվում է Քրիստոսի խաղաղությունը։ Ահա թե ինչու խաղաղության ողջույնը ամենակիրառական ծիսական տարրն է եկեղեցական պաշտամունքի մեջ, և ծիսակատար հոգևորականը խաչակնքելով ազդարարում է խաղաղություն բոլորին, որին ժողովուրդը պետք է պատասխանի նաև քո հոգուն։ Ըստ հայրերի, յուրաքանչյուր հոգևորական կոչված է խաղաղություն հաստատելու մարդկանց հոգիներում, բայց նախ
ինքը պետք է ունենա այդ խաղությունն ի հոգում։ Իսկ ամեն մի քրիստոնյա, որ մտնում է եկեղեցի, պետք է բացի իր հոգին այդ երկնային խաղության շնորհի առջև և նորոգված դուրս գա եկեղեցուց, որպեսի փրկության լույսն ու աբետիսը փոխանցի մարդկանց և արժանանա կոչվելու Աստուծո որդի։ Վերջապես, խաղաղարարներ են նրանք, ովքեր կարողանում են խաղություն հաստատել երկրների, պետությունների, ընտանիքների, եղբայրների միջև և մանավանդ այդ խաղաղությունը ծառայեցնել Աստուծո փառքի համար։